իրացման շրջանառությունը կատարելով մոտավորապես 40 միլիոնի սահմաններում, օրինակ, նա 20 միլիոն դրամ միայն վարձավճար է վճարել տարածքի համար։ Հարկայինի այս օրինակում Կոշիկի առևտրով զբաղվող դետեքս ընկերության տվյալներն են տեսուչներն անգիր գիտեն, երբ բիզնեսը միլիոններով ծախս է փաստաթղթավորում, նպատակ է դրել եկամուտը նվազեցնել, որ ՓՄՁ-ներին ձեռնտու շրջանառության հարկ վճարի։ Ավելացած արժեքի հարկի դաշտում չհայտնվելու մեկ այլ սխեմայով տնտես վարողները հաճախ են բիզնեսը տրոհում գրանցում տարբեր անձանցանուններով, ինչպես օրինակ բացահայտվել է LED Computers ապրանքանիշի 5 առևտրի կետերում։ Հարկայինից զգուշացնում են, ինքնուրույն ուղեք ձեր հաշվետվությունները, այլապես ագրեսիվ պահվածքի համար կոշտ վարչարությամբ անուղակի եղանակով կհարկվեք։ Խոսքը վերաբերում է դեղեր, դեղամիջոցներ, պատվաստանյութեր, ոցանելիք և կոսմետիկ պարագաներ։ Ապրանքների այս խումբը վաճառակետերում պետք է դրոշմապիտակավորված լիներ վաղվանից, բայց դարձյալ խնդիր է առաջացել, ուստի հոլոգրաֆ ժապավենին անցումը կառավարությունը հետաձգեց 1 ամսով մինչև հունիսի 1-ը։ Վարչապետը զայրացավ, ինչու է հարցը վերջին օրվան թողել։ Ֆինանսների փոխնախարարը բացատրեց, առանց փաստաթուղթ ապրանքին իրենք ակցիզ չեն տալիս։ Բիզնեսն այս ընթացքում կամ պետք է դրոշմապիտակ չունեցող դուխիներն արագ վաճառի, ազատվի դրանից, կամ ապրանքը մատակարարին հետ տա, նորից վերցնի, միայն թե արդեն հաշիվ ապրանքագրով։ Առևտրի օրենքի փոփոխության այս փոփոխությունը մի շարք անհետաձգելի ճանաչված նախագծերի հետ կընդգրկվի ազգային ժողովի մայիսի 5-ին հրավիրվելիք արտահերթում։ Գործադրի այս նիստի մեկ այլ նախագծով որոշվեց մայիսյան սելավաճիրերը Սևան Հրազդան և Արաք Սախուրյան համակարգերից այգետերերին անվճար կտան, եթե իհարկե ոռոգումն ինքնահոս է առանց պոմպի։ Մինչև 10 հեկտար հողատարածներին ջուրը մատակարարվի անհատույց։ Մայիսի թոշակով տարիներ շարունակ գործարաններում, սովխոզ կոլխոզներում արտադրանք տված տատիկ պապիկներն աշխատավորների երբեմնի փառավոր տոնը նշել չեն կարողանա։ Այս ամսվա գումարը Հայփոստի բաժանմունքները հասնելու 3 շաբթի միայն մայիսի 5-ի օրվա 2-րդ կեսին, թոշակառուներին տեղեկացնում են սոցապծառայությունից։ Միակ լավ լուրն այս ֆոնին այն է, որ մայիսին հայրենական մեծ պատերազմի 50 վետերան որպես խրախուսում լրացուցիչ 10,000 դրամ կստանա։ Ֆաշիզմին հաղթանակած ևս 55 վետերանի համար էլ ջերմ ու կարզնի առողջարաններում հանգիստ կազմակերպելու նպատակով կծախսվի 6.5 միլիոն դրամ։ Ոստիկանները նախորեին բացահայտել են կեղծ, ոչ ավել ոչ պակաս 500 եվրոանոց թղթադրամներ իրացնողների ահազանգը Երևան էր հասել Արարատ քաղաքի բանկերից մեկից, որտեղ 2 երիտասարդ դեր մարտին փորձել էին փոխանակել 9000 եվրո ամբողջը կեղծ փող։ Իրավախախտների հետքին ընկնելով բերման են ենթարկվել 2 կասկածյալ։ Երիտասարդները խոստովանել են, որ այժմ ունեցած 20 հատ 500 անոցից բացի անցած տարվա հոկտեմբերին մանրել են ևս 15 հատ նույն անվանական արժեքի թղթադրամ։ Դրանք իրենք էին տպել, թե դրսից են վերցրել, կպարզի քրեական գործը։ Տարվա ընթացքում տարբերություն, այսինքն մեր խնդրանքությունը մոտավորապես կարող է կազմել 2 միլիարդ 200 միլիոն դրամ։ Արտահայտության նախարարի խնայողության հաշվարկը վերաբերում է ոչ ծանր հանցանք կատարած դատապարտյալին բանտում պահելու փոխարեն պրոբացիոն ծառայությամբ ազատ արձակելուն։ Ազատության մեջ, բայց հսկողության տակ, ինչ աշխատանք կկատարեն, ինչ վարք կցուցաբերեն կյանքի որոշ իրավիճակներում սայթաքած անձինք, պարզ կդառնա միայն 2016-ից հետո։ Գործադրի ընդունած հայեցակարգով միայն այդ ժամանակ է պրոբացիան ուժի մեջ մտնելու Հայաստանում, այն էլ փուլ առ փուլ, որ ինչպես գլխավոր դատախազը մտահոգություն հայտնեց, ում պայմանական դուրս թողնել, ում ոչ, կոռուպցիոն ռիսկեր չառաջանան։ Առաջարկին նաև ազգային անվտանգության ղեկավարն ընդդիմացավ, բայց միջազգային պահանջներին համահունչ պետք է առաջ գնանք վարչապետի ամփոփիչ խոսքով նախագիծն ընդունվեց։ Հակառակ դրան Հովիկ Աբրահամյանը չընդունեց նախարար Մանուկյանի հիմնավորումը մերժել ազգային ժողովի պատգամավոր Թևան Պողոսյանի առաջարկով խորհրդարանական հարցու պատասխանը ոչ թե նախապես ներկայացրած գրավոր, այլ բանավոր հարցապնդումներով սկսելու մասին։ Մենք ինչ, վախենում ենք իրենց բանավոր հարցերին պատասխանել, թե պատրաստ չենք։ Իմ կարծիքով մենք պետք չէ որ բացական կարծիք հայտնենք, թող խորհրդարանը որոշի։ Դիլայն այսօր հանդես է եկել ոչ միայն իր թափուր աշխատատեղերով, այլ նաև երրորդ սերունդ երիտասարդներին ուղված ծրագրով։ Հաճախորդների սպասարկման մասնագետի, ֆինանսիստի, տեխնիկի թափուր հաստիքներով և երրորդ սերունդ անուն ունեցող ստաժավորման ծրագրով Բիլայնն այսօր մասնակցել է զբաղվածության պետական ծառայության կազմակերպած աշխատանքի հերթական գարնան ջերմ այսօրը բացօթյա անցկացված տոնավաճառին։
չեն թաքցնում, ընկերությունն ամեն օր է լավ մասնագետների փնտրում, ստիպված նույնիսկ բուհեր են գնում բարձր կուրսի ուսանողներին առաջարկանում։ Երրորդ սերունդ ծրագրով արդեն իսկ 90 անձի են վերապատրաստել կեսին Beeline-ում գործի վերցրել։ Այս տարվա դիմում հայտերը ցանկացողներն ինտերնետով Beeline AM-ին կարող են ուղարկել մինչև մայիսի 30-ը։ Beeline является որպես երկրի խոշոր գործատու անընդհատ նոր կադրեր փնտրելով մենք մի կողմից երիտասարդների աշխատանքի հարցն ենք լուծում, մյուսից շուկայի զարգացումների մասին տեղեկություն ստանում։ Postpaid Plus առաջարկները շատ սպասված էին, քանի որ հաճախորդներին շատ էր հետաքրքրում, թե երբ կունենանք նմանատիպ առաջարկ։ Հայկական շուկան լայն թափով սմարտֆոնիզացիայից հետո ինտերնետի լրացուցիչ ծավալներ է պահանջում, նկատել են Orange Armenia-ում ու իրենց Plus փաթեթների շարքը համադրել Plus ինտերնետով։ Երկու շաբաթ առաջ կանխավճարայինների համացանցի հարցը լուծեցին, այժմ անցնում են հետվճարայինների։ Հայտարարում են Delfin, Titer, Pantera, Active ու բացառիկ սակագնային պլաններից արդեն օգտվողներն ու նոր բաժանող դարձողները կարող են 1000 դրամով ինտերնետ տրաֆիկի 500 մեգաբիթ ծավալ օգտագործել։ Ծառայությունն ակտիվացնելու համար պետք է միայն հեռախոսից հավաքեն աստղանիշ 129 վանդականի հրահանգը, զանգ ուղարկեն եւ հետեւեն հրահանգներին։ Հնարավորություն կտա այսուհետ մեր բոլոր ուրեմն ամսական բաժանորդակցություններ ունեցող հաճախորդներին, բաժանորդներին ուրեմն ակտիվացնել Plus այս փաթեթը եւ ունենալ ընդամենը 1000 դրամի դիմաց 500 մեգաբայթ երարակ ինտերնետ։ Գազանանոցն այս տարի դռները սովորականի պես մայիսի 1-ին չի բացի, շնարական մեծածավալ աշխատանքների պատճառով Երևանի կենդանաբանական այգին այցելությունների սեզոնը հետաձգել է մինչև հունիսի 1-ը։ Խոստանում են սակայն երեխաների պաշտպանության օրը փոքրիկների համար վերածել իսկական հեքիաթի, ներկայացնելով վագր առույցների լայն եւ շատ ավելի անվտանգ ազատավանդակից մինչև կապիկների կղզյակ այգու նոր մուտք ու թռչնանոց աշտարակ։ Կենդանիների համար էլ առաջին անգամ Հայաստանում զոոկլինիկա անասնաբուժական հիվանդանոց է բացվելու։ Ապրիլի 30-ին Nasdaq OMX Armenia-ի հարթակում իրականացվել է ընդամենը $300,000 առուվաճարկ ամերիկյան արժույթի դիմաց 479 դրամի հասած միջին փոխարժեքով։ Մայիս 1-ին տոնի ու առաջիկա հանգստյան օրերի համար տարադրամային շուկայում կենտրոնական բանկի սահմանած միջին փոխարժեքները հետևյալն են։ Թանկարժեք մետաղների համար էլ Առաջին բանկն առաջարկում է հիշյալ գնանշումները։